Դե սկսենք նրանից, որ Ռուսաստանի կողմից սանձազերծած այս եղբայրասպան պատերազմը խառնել է Ռուսաստանի բոլոր հնարավոր պլանները, որ կարելի էր ենթադրել, եթե սկզբից հայտարարվում էր այն մասին, որ սա իրենց խոսքերով երկու շաբաթվա ընթացքում արվող հատուկ ռազմական գործողություն է, տեսանք, որ սա դարձավ 2-4 տարվա արդեն քառամյա ցավալի մասշտաբների զոհերով եւ ավերածություններով պատերազմ, եւ նաեւ ի ցույց դրեց մինչ այդ քանդեց միֆեր, որոնք կային, այսինքն Ռուսաստանը համարվում էր աշխարհի երկրորդ ամենամարտունակ բանակը, հիմա տեսնում ենք, թե ինչի հետ գործ ունենք։ Տեսնում ենք նաև այն իրողությունը, որ այնուամենայնիվ Ուկրաինան մենակ չմնաց։ Անգամ տարբեր խոշոր ադմինիստրացիաների փոփոխության, օրինակ այս պահին Վաշինգտոնի փոփոխությունից հետո, այնուամենայնիվ Եվրամիության անդամ ուժեղ խաղացողները շարունակում են Ուկրաինային սատարել։